You put into Chumbo. Գոնե ամեն երեխուն մի անգամ մոտենա։ Հլը որ մեր երեխ, ավելի շատ իրանց ջիմի երեխեքին ա մոտենում, մեր ջիմին հլը չի էլ մոտեցին։ Այստեղի ջիմի երեխեքն են ու մենք ենք։ Մերոնց հլը չեմ տեսա մեկին մոտենա։
Դա ռիջի մխարն ու դեցի։ Չանկամ ոնց որ աղջիկս եմ դեր ունի։ Oh my Ay, justo, man.
եկել են master class կամ մեր զրույց են անում։ That's not cool. Արի էստեղ։ Կարողանան երրորդ լեվելներ անել։ Իբրև սովորականը շատ էին կապկցեին բանի։